Star News-ն արդեն հայտնել էր, որ երգիչ Արտաշ Ասատրյանը այս օրերին իր ընտանիքի հետ գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նա այցելել է եղբոր, երջանկահիշատակ Սետրակ Ասատրյանի գերեզմանին ու կադրեր հրապարակել այնտեղից։ Հավելենք նաև, որ ավելի վաղ էլ գրել էինք այն մասին, որ Star News-ի աչքից չի վրիպել, որ Արտաշ Ասատրյանը եղբոր Տիգրան Ասատրյանի հետ ոչ մի հրապարակում չի արել այս օրերի ընթացքում։ Մենք կապ հաստատեցինք Արտաշի հետ հասկանալու համար, հանդիպել է արդյոք եղբորը Տիգրան Ասատրյանին և արդյոք ԱՄՆ մեկնելու է նաև ամիսներ անց սպասվելիք Արամ Ասատրյանին նվիրված համերգին մասնակցելու նպատակով։ Երգչին խիստ բարկացրեցին նշված երկու հարցերն էլ։ Նա միայն նշեց հետևյալը. «Զբաղվեք ուրիշ մարդկանցով և մեզ էլ հանգիստ թողեք»։ Հերիք է, նշել էր Արտաշ Ասատրյանը։ Իսկ մենք հավելենք նաև, որ Տիգրան Ասատրյանն իր վերջին հարցազրույցի ժամանակ անդրադարձել էր ոչ միայն այդ հարցին, այլ նաև մի քանի այլ հարցի ևս։ Ամալիա Հովանիսյանի Liferoom հաղորդման հերթական հյուրը երգիչ Տիգրան Ասատրյանն է։ Հաղորդման ընթացքում երգիչը անդրադարձավ մի շարք թեմաների, այդ թվում նաև Միացյալ Նահանգներ տեղափոխվելու և սկզբնական շրջանում դժվարություններ ունենալու մասին։ Տիգրան Ասատրյանը նաև խոսեց 2007 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում անազատության մեջ լինելու մասին։ Նա նշեց հետևյալը. «Դժվար մի ժամանակահատված էր, բայց դա էլ հաղթահարեցինք. Ես որևէ մի հարցազրույցի ժամանակ սա չեմ ասել. Հայրիկիս մահից մեկ տարի հետո թուղթ չունենալու համար բան տնկա. 2001 թվականին սկսվեց ստուգում, ով թուղթ չուներ նրանց նկատմամբ. Բայց քանի որ առ այսօր փառք Աստծո ես չունեմ որևիցե կրիմինալ հետք կամ վարք, դրա պատճառով ես չեմ վտարվել Միացյալ Նահանգներից»։ Այդ ժամանակահատվածը տևեց 11 ամիս, մինչև պարզաբանեցին ու ճշտեցին ամեն ինչ։ Այդ ամեն նեղությունը և դժվարությունը հաղթահարել եմ հանուն իմ ընտանիքի, իմ երեխաների ապագայի։ Շատ հանգիստ կարող էի համաձայնվել ու հեշտ երկու շաբաթից ինձ դեպորտ անեին, բայց այստեղ կային նպատակներ, երեխաները շատ լավ էին սովորում, նրանց ապագայի համար էր այդ նեղությունը, ինձ վրա վերցրի ու պատվով այդ ամենը հաղթահարեցի։ Ես հավատում էի ապագային, ես լավատես մարդ եմ, իմ ամենադժվար ու ծանր փուլը եղել է կորուստները, եղբորս, հայրիկիս, հետո մայրիկիս, ֆինանսը ինձ համար չգիտեմ էլ որերորդ տեղում է, օրա եղել, որ ես անգամ $10 չեմ ունեցել, բայց ես չեմ հիասթափվել, չեմ ընկճվել, ես սիրում եմ դժվարություններ». Իսկ 11 ամիս անազատությունը ինձ համար մեծ դպրոց էր։ Ես միշտ հանգիստ ապրել եմ, մեր ծնողը չի թողել, որ մենք նեղություն կրենք։ Ասում էր, դուք մենակ զգուշ եղեք ու անփորձանք։ Ես ձեր կողքին եմ սարի պես, բայց կյանքը մեզ բոլորովին ուրիշ կողմ տարավ։ Անգամ պատկերացում չունեինք, որ այսպես կլինի, բայց ես իմ ուժերի վրա վստահ լինելով մտածեցի իմ ապագայի մասին ու հասկացա, որ ամենաճիշտը իմ հայրիկի գործը շարունակելն է։ Զրույցի ընթացքում Տիգրան Ասատրյանը խոսեց նաև իր հայրիկի Արամ Ասատրյանի հիշատակի համերգին չմասնակցելու մասին, ինչպես նաև պատմեց, թե ինչու ներկա չի եղել իր եղբոր Արտաշ Ասատրյանի դստեր հարսանիքին։ Նա նշեց հետևյալը. «Եղբորս, Արտաշ Ասատրյանի ընտանիքին շատ եմ սիրում, շատ ջերմ հարաբերության մեջ ենք, կար ժամանակ, երբ որ եղբայրներով մենք չէինք շփվում ու դա բոլոր ընտանիքներում էլ լինում է, ինչ որ դադարներ, խոսք կամ զրույց. Ամեն դեպքում, առ այսօր սկսված հարսանիքից, ասեմ նաև, որ ոչ միայն Արտաշի, այլ նաև նրա տղայի, Գրիշոյի հետ մեր հարաբերությունները շատ լավ են. Ավելացնեմ նաև, որ իմ տղան, Արամ Ասատրյանը ներկա էր հարսանիքին. Արտաշի աղջկա հարսանիքին ամենաառաջին շնորհավորանքը տվել եմ ես, իմ ընտանիքի հետ միասին շնորհավորել եմ և ուրախացել նրանց համար, բայց ամենահարգելի պատճառով, որ ես այդ ժամանակ ունեի խնդիրներ, որը դեռ լուծված չէր. Փաստաբանների կողմից կար բաց թողումներ, դրա համար 23 տարի և ավել ես ապրում եմ Միացյալ Նահանգներում, բայց փառք Աստծո, արդեն լույսը տեսնում եմ, շատ կար ժամանակում դա ևս կլուծվի, ես էլ կսկսեմ ճանապարհորդություններս Հայաստանից սկսած. Խնդիրը մեկն էր, երբ գալիս ես էստեղ, կա ժամկետ, որի ընթացքում թղթերդ պետք է հանձնես ու 6 ամիս սպասես պատասխանի. Ես փաստաբանին զանգեցի, ինձ պատասխան չկարողացավ տալ, սխալը իրենն էր, ինձ գումարս ետ տվեց, ես նորից դիմեցի այլ փաստաբանի հետ, բայց այդ պատմությունն արդեն մեծ հետքեր թողել,
Մի բան կասեմ միայն, ես օրինական ճանապարով եմ եկել Միացյալ Նահանգներ, անկեղծացավ Տիգրան Ասատրյանը։ Երգիչը նաև խոսեց ծնողների կորստի մասին, նշելով հետևյալը. Անբացատրելի էր, երբ չկարողացա մասնակցել վերջին հրաժեշտին, ինձ համար աշխարհը շուռ եկավ գլխիս, ցավը անբացատրելի էր, բայց իմ ձեռքը բան չկար, եթե անգամ ես ամեն ինչի վրա խաչ քաշեի ու էստեղից գնայի, էլ հետադարձ ճանապարհ չկար, բայց արդեն էստեղ արմատներ կար, կյանքը շարունակելու համար, շատ դաժան էր ու ամբողջ այդ հոգեհանգիստը ես ուղիղ եթերով նայել եմ, մենակ ֆիզիկապես ընտեղ չէի, մի խոսքով, անբացատրելի էր, ես կարողանում եմ ստապ պահել, տիրապետել ինձ ու երբ կորուստները եղան, ես ինձ չկորցրեցի, ինձ չտվեցի խմիչքի, չտվեցի թմրանյութին ու փողոցային կյանքի, այլ մտածեցի, որ եթե այսօր Արամ Ասատրյանը չկա ֆիզիկապես, ես պիտի աշխատեմ նրա անունն ու պատիվը, նրա թողած գործը շարունակեմ։ Ես իրեն սիրելով, նրա անունը սրբորեն վեհ պահելով, փորձում եմ ամեն ինչ անել, այնպես որ երկնքում իմ հայրը ուրախ մնա։ Ինձ համար ամենաթանկը իմ ծնողների շիրիմն է, որը այսօր ես չեմ այցելել 17 տարի։ Ես չեմ այցելել իմ ծնողների շիրիմին։ Իրենք ինձ համար ամենաթանկն են։ Կենթանության օրոք ես ծառայել եմ նրանց։ Ամեն մի գործ, որ պետք է նրանց համար անեի, ես մեծ հաճույքով եմ արել։ Եվ հայրս, եւ մայրս, երբ ԱՄՆ-ից գնացին Հայաստան, չանցավ 8 օր, մահացան։ Սա ճակատագիր էր երևի։ Բառեր չեմ գտնում։ Հայրիկիս հետ վերջին խոսակցությունն այն էր, որ ինքը մի բան ասաց. Չգիտեմ, էլի կգամ թե չէ, բայց երևի կգամ, որովհետև Սեթոս էստեղ է։ Մենք մի քանի ամիս առաջ կորցրել էինք եղբորս։ Ես ու Սետրակը զույգ էինք, նույն օրը ծնված։ Մեջը շատ ցավ կար, վիշտ կար։ Ամենամեծ ցավը, երբ հայրը որդուն հանձնում է հողին։ Հայրս ցույց չէր տալիս, ցավն իր մեջ էր։ Ես երբեք բացարձակապես չեմ մտածել այն վարկածի մասին, որ հայրիկի սպանել են, ես հերքում եմ այդ խոսակցությունները։ Հայրս այդ օր արթնանալով ասել էր, որ մրսում է, մարմնով դող էր անցել։ Հորեղբորս երեխաները ասել էին, հոպար, զանգենք շտապօգնություն, ասել էր չէ, չէր թողել։ Հենց այդ ժամանակ ինքն արդեն ստացել էր սրտի կաթված, և եթե թողներ, գար բժիշկը կտեսնեին, որ մի խնդիր կա։ Այդ օրը գնացել էր հաղորդման հյուր, երեկոյան արդեն մկրտության քավոր էր, և նույն առիթի ժամանակ շրջապատված էր ընտանիքի անդամներով։ Արամ Ասատրյանը մեզ շատ բարություն է տվել, շատ աստվածավախ էր, երբեք չէր ձգտում կալվածքներ ունենալուն։ Ծնողների մասին խոսքը եզրափակեց Տիգրան Ասատրյանը ու անդրադարձավ նաև իր և Արտաշ Ասատրյանի կոնֆլիկտին։ Ես միշտ փորձել եմ, որ խորհուրդներ տամ և օգտակար խորհուրդներ։ Պահեր էր գալիս, երբ Արտաշը մի քիչ չէր լսում, կապված իր առողջականի հետ, ընտանիքի հետ և ինչ-որ չափով մեր միջև եղած հեռավորությունն էր պատճառը։ Եթե մենք մոտ լինեինք իրար, մեր շփումը ավելի շուտ կվերականգնվեր։ 2 տարի տևեց մեր կոնֆլիկտը։ 2022 թվականին տղայիս հարսանյաց հանդեսն էր և Արտաշը գտնվում էր Միացյալ Նահանգներում։ Տղաս ասեց, «Պապ, ես պետք է գնամ ու հոպարին ասեմ, որ գա ու ներկա լինի իմ հարսանիքին»։ Ասացի, որ «Խնդիր, կամ արգելք չեմ տեսնում»։ Տղաս զանգել էր Արտաշին, ես ներկա չեմ եղել։ Բոլորը գիտեն, որ ես երբեք իմ երեխաներին չեմ ասել, որ չշփվեն իրենց հետ։ Ես ասել եմ, որ եթե ես խնդիր ունեմ, դա իմն է, և դա ձեր վրա թող չազդի, որովհետև մենք եղբայրներ ենք, նույն արյունը ունենք ու խնդիրը շուտ անցնելու է։ Մի խոսքով, տղաս զանգել էր ու ասել, որ ուզում է տեսնի, գնացել էր խոսել։ Արտաշն ասել էր, որ սիրով կգա, բայց պապատ ուզում է, որ ես գամ։ Տղաս ասել էր, այո։ Տղաս զանգեց ինձ ու ասաց, որ տանը լինեմ, ինքը 15 րոպեից կգա, բայց ես չգիտեի, որ ինքը Արտաշի հետ է գալու մեր տուն։ Այդ ժամանակ Ռազմիկամյանը ևս մեր տանն էր ու գիտեր մեր կոնֆլիկտի մասին։ Տեսա տղայիս հետ Արտաշը եկավ մեր տուն, գրկախառնվեցինք, նույն ջերմությունը կար։ Մի պահ Ռազմիկն էլ սառել էր, չիմացավ, թե ինչ ա կատարվում։ Ու մենք մի բառով, իրար թուշ պաչելով անցանք այդ պահը ու մինչև այսօր ասեմ, որ արյունը ջուր չի դառնա։ Մենք գրկախառնվեցինք, լավ խմիչ խմեցինք մեր ընտանիքների ու այդ պահի կենացը։ Հայրս որ լիներ, 1 րոպե անգամ մեր խնդիրը չէր տևի։ Բացարձակապես խնդիրը ունեցվածքի հետ կապ չունի, հերքում են բոլոր այդ վարկածները ևս։ Հաղորդման ընթացքում Տիգրան Ասատրյանը խոսեց նաև իր ընտանիքի ու հատկապես կնոջ մասին։ «Իմ կինը իմ կյանքի ամենալավ ընկերն է, անբաժան։ Մեր սիրո թելը չի կտրվել, չի էլ բարակել,
Ամեն օր սիրահարվում եմ կնոջս։ Արդեն 42 տարի միասին ենք։ 0 դասարանից իմ անբաժան ընկերն է, 7-րդ դասարանի վերջին եւ 8-րդ դասարանից արդեն սերը եկավ Նունեի հանդեպ ու ամեն օր ավելանում է այդ սերը, անկեղծացավ Տիգրան Ասատրյանը։